ilaç anlaşılıyor. Yeter neyin kurtan. Bu hemen Region International Oksana'yı indirebilirim. Ինչերս վերջերս իրեն ֆինանսավորում էին և աջակցում էին հիմնականում սկսի բանկերն ու կազմակերպությունները, որոնք դրանք էին Եվրոպայի զարգացման և վերակառուցման բանկը, EBRD-ն և համաշխարհային բանկի միջազգային ֆինանսական կորպորացիան, IFC-ն։ Մենք իրենց բազմաթիվ նամակներ ենք տվել բողոքներով և տեղացիները և բնապահպանները և տարբեր կազմակերպություններ, և այս միության այդ բողոքները պատշաճ քննարկման և պատասխանի են արժանացած, մի պատշաճ հիմնավորված պատասխան։ Հիմա մենք գտնվում ենք Ամերիկայի մոտ, ինչի համար, որովհետև 20-ով առաջ բազմաթիվ այլ Ամերիկայի բանկն է համաձայնվել, ուղղմեն բարդ տրամադրել Լիդենին Համոցարի ծրագիրը իրականացնելու համար։ Մենք քանի որ այդ արդեն մեր հայկական բանկն է, մենք այստեղ ավելի ակտիվ գործնական միջավայրում ենք, դրա համար մենք գնում ենք մեր բոյկոտ Ամերիկայի և կոչ ենք արել այն մարդկանց կազմակերպությունների, ովքեր որ հաշիվներ ունեն Ամերիկայի բանկում, քանի իրենց հաշիվները բողոք Համոցարի ծրագրի աջակցության և մասնակցության։ Մենք հասկանում ենք, որ դա բիզնես է իրականում, բայց մյուս կողմից էլ դիտելով Ամերիկայի բանկի հիմնադիրների ժառանգախոսությունը, մի քիչ նրան առասպելանի է, թե ժառանգախոսությամբ ուղղորդվող են ձեր ծրագրերը Հայաստանում իրականացնող մարդիկ, դա վերաբերում է ասենք երկու ծրագրերի ստեղծման, ծրագրերի ծրագրի, այլ տեխնոլոգիական ծրագրեր, նաև ֆինանսական և ուսումնական ծրագրերի ստեղծող մարդիկ հանկարծ որոշում են կայացնում հանկարծաբերական այսպիսի մտադրավոր ծրագրի վարձ դրամադրել։ Այդ դեր նա բիզնես է իրականում, բայց ամեն դեպքում բիզնեսը պետք է էթիկական նորմերի նույնպես հետևի։ Ժամը մենք խնդրում ենք և կոչ ենք անում հիմնադիրներին մտածել մեկ ուղղությամբ և նաև որոշակի եզրակացություններ անել և միգուցե նաև հետ կանգնել այդ որոշումից կամ արդեն կայացած գործարքից։